Նպատակը այն է, որ համախմբ եկեղեցին միշտ էլ պատմության մեջ համախմբել է հայության, մենք էլ հավատարիմ լինելով մեր եկեղեցի կողքը, մեր սկզբունքների, մեր միակ միջազգային, ազգային կապ ունեցող, որ ուզում են անընդհատ թիրախավորել, մենք պարզ է մեր հայ առաքելական եկեղեցվո կաթողիկոսի կողքին ենք եւ մեր եկեղեցվո կողքին։ Ըստ ձեզ, պետությունը իրավունք ունի միջամտելու եկեղեցու գործերին, ներքին կանոնակարգին, ինչ-որ բաներ փոփոխելու առումով։ Էս պետությունը ինքներեն շատ ամեն ինչի տերն ու տիրականն է կարծում, ես սրանից առաջ ասել եմ, ամերություն են համարում, էսի հանրապետություն չի այլևս։ Արցախը տալուն վերջ, ոնց որ ամեն ինչը փորձում են իրանցով անել եւ ոնց ուզում են անել, տենց չի կարելի։ Ես էս իշխանություններից միմիայն վատը, միմիայն վատը, քանի էդ ենք տեսել։ Չասեն ինքը միշտ վատատես է եւ այլն, միշտ էս քանի տարվա ընթացքում մենակ վատն ենք տեսել։ Մինչեւ օրս տեսնում ենք։ Կներկայանաք։ Ինչպես։ Ներկայացեք նաև։ Ներկայանամ, դե ինչ ներկայանամ, արդեն հանդիսատեսը ինչ որ մի չափով գիտեն, Անդրանիկ Չավուշյան, Աղավնոյից։